pedanagan colegi gimnastruciani nisunami agin arciv iere gere goian fatu magadar vezav nusana garciagan tutahan testi vorun intatkin bajaranen sirchana partner gatutafren iren sirogagan iev masnakeli tsipkere Այս առաջին անգամը չէ, որ հայ ավետարանական քոլեջին մեջ կգազմագերբվի լուսանգարչական ցուցահանդես։ Ըստ վարժարանի տնօրեն դոկտոր Զավեն Մսրլյանին, 70-ականներու ավարտին վարժարանի լուսանգարչական ակումբը կազմագերբած էր նման առաջին ծերնարգը։ Յանքի զանազան ասպարեզներու մեջ լալով հանդերբ, մեր շրջանավարտներեն շատ էր, միջև պրոֆեսիոնալիզմի հասցնելով Եկած են բայրմը լուսանգարչության մեջ եւ անոնց ներկայացիները այսօր ոս են 154 լուսանգարները առնված են վարժարանի շրջանավարտներ վերաբատվելի Վիկեն Չոլակյանի, Մինաս Ավակյանի, Մերսես Բաղդոյանի, Լուդեր Արտինյանի, Գարին Հայդոսյանի եւ Արին Բաղդոյանի կողմէ 26 խումբերու բաժնված լուսանգարները կներկայացնեն տարբեր թեմաներ Այնտեղ կարելի է գտնել բնությունը իր լեռներով, անապատով, ընդարձակ ծովերով եւ բացերգինքով, ծաղիկներ, արևնամուտ եւ արշալույս։ Կգտնենք բնության բնակիչները, երեխաներն ու ծերունիները, անասնական աշխարհեն լուսանգարներու կողքին, հինդուներու պատուհաններն մինչեւ աշխատադեղիներու մեջ գործող արհեստավորները, լուսանգարները կբացահայտեն մեր առօրյա կյանքը։ Ցուցահանդեսին մեջ տեղ կդաձե նաև Լիբանանը, արաբական երկիրները, Հայաստանը, իրենց տարբեր թիմակի ձևով, եվրոպական քաղաքներու շենքերը եւս։ Բնականաբար ցուցահանդեսին կարաչարգվին նաև արվեստագիտական մեթոդներով համեմված լուսանգարներ, սև ու ջերմակ գործեր։ Հայ ավետարանական քոլեջը նման միջոցառումով ոչ միայն գտոնե իր հիմնացության 90-ամյակը, այլ գործե լուսանգարչական արվեստի հանդեպ նոր սեր արտընցնել թե աշակերտներուն, թե կամերան սիրող այցելուներուն մոտ։